Ողջույն բոլորին, սիրելի հայրենակիցներ, ես իմ խոսքը ուղղելու եմ մեր ընտրողին, հայ մարդուն, Երևանցուն։ Մայր Հայաստանը դեմ է այս ամենին։ Մենք թե համապետական, թե տեղական մակարդակով արմատական ընդդիմություն ենք Փաշինյանական իշխանությանը և ամեն ինչ անելու ենք ամբողջական իշխանափոխության հասնելու համար։ Հարգելի երևանցիներ, ավականում դիմադիր անդամին մանդատի զրկելը աննախադեպ երևույթ է։ Ես այլ քաղաքապետերի օրոք եղել եմ ավականու անդամ և կոշտ և արմատական ընդդիմություն։ Մենք ընդհարումներ, փոխադարձ քննադատություններ, դատական գործընթացներ ունեցել ենք, բայց նրանցից որևէ մեկի մտքով չի անցել ինձ, իմ ընկերներին զրկել մանդատից, ինչ է թե իրենց ուզածով չենք շարժվել կամ քննադատել ենք։ Ավականու անդամին մանդատից զրկելը թույլ իշխանության քայլ է, թույլ ու վաղ կոտ իշխանության քայլ։ Երևանցին ԿՊԿ-ին իշխելու քվե չի տվել։ Այս իշխանությունը նրանք զավթել են խաբեությամբ և կուլիսային գործարքներով։ Եվ անգամ այս ամենի արդյունքում չունեն վստահություն, որ կարող են կառավարել։ Եթե այս իշխանությունը վախկոտ չլիներ, ոչ թե մեզ ավականու անդամի մանդատից զրկելու գործընթացով կտառապեր, այլ կգնար նոր ընտրությունների։ Մինչդեռ գերադասեցին, ժողովրդի թիկունքում գործարքի գնալ և բառից փոխաբերական իմաստով շնանալ։ Խմբակցություններից մեկի տերը բաց տեքստով հայտարարեց, որ իր թիմակիցներին ճնշում են, կանխիկ գումարով գնում են, որևէ մեկը իշխանությունից չհերքեց սա և քար լռություն է։ Հանցագործությունը լռություն է սիրում, փողն էլ, ուտելիս էլ, ինչպես հայտնի է, ասում ենք, չեն խոսում։ Հարգելի քաղաքացիներ, քաղաքական հետապնդման է ենթարկվում մեր խմբակցության անդամ Նարես Օսեն, մարդը թողնում հեռանում է Հայաստանից, փաստորեն նրան համ ստիպեցին լքել հայրենիքը, համ զրկեցին մանդատից։ Առանց պետհամարանիշի մեքենայով հետապնդում են մեր մյուս գործընկերոջը, Արշակ Սարգսյանին։ Մեքենան հայտնաբերված է, դրանում գտնվող մարդիկ բերման են ենթարկված, սակայն ոստիկանությունը լռում է, բացատրություն չկա, թե ինչու են օրեր շարունակ հետևել Արշակ Սարգսյանին։ Ուշագրավը այն է, որ բոլոր այս միջադեպերի հետ կապված Երևանի քաղաքապետը, Երևանի քաղաքապետարանը և քաղաքապետի լիազորությունները ոչ օրինական կերպով ստանձնած անձը լռում են։ Զրո արձագանք, կարծես ոչինչ չի եղել, իսկ միգուցե այսպես էլ պետք է լիներ ու դրա համար էլ լռում են։ Ինչպես ԿՊԿ-ն, նրան կցվածները և բերման ենթարկված կեղծ ընդդիմադիրները քվյարկեն, մենք մեր գործը շարունակելու ենք։ Այո, իրենք են, որ առանց մանդատ ու առանց պաշտոն կվերադառնան իրենց նախկին անփառոնակ կյանքին։ Մենք մեր պայքարը ցանկացած կարգավիճակով շարունակել ենք և շարունակելու ենք։ Մեզ մանդատ տվել է քաղաքացին և միայն քաղաքացին կարող է մեր աշխատանքը գնահատել, մյուսների արածները մեզ համար զրոյական նշանակություն ունեն։ Եվ սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ասել նաև, որ մայրաքաղաքում իշխող փոքրամասնությունը որոշեց ավականում 5 ընդդիմադիր անդամի զրկել մանդատից անհեթեթ պատճառաբանություններով։ Նաև ուզում եմ փաստել, որ ավականու մանդատը չէ, որ երբևէ թույլ է տվել ինձ գործել կամ չգործել։ Սրա վարվը կան էստեղ կենդանի նստած է Անի Խաչատրյանը։ Նախկինում Անի Խաչատրյանը ավականու անդամի մանդատ ուներ, ես էքս ավականի էի։ Քաղաքային իշխանությունը կամ համապետական Նիկոլական իշխանությունը Անի մորաքրոջ, թե հորաքրոջ աղջկան բազմանդամ ընտանիքով դուրս էր բռնդել պետությանը բազմաթիվ պարտքեր ունենալու պատճառով և ԴԱՀԿ-ն նրանց արտաքսում էր։ Դիմել են ինձ և խնդիրը լուծվել է ընդամենը մի քանի ժամվա ընթացքում, որից հետո համապատասխան վկայություն տվողը զանգահարել է ինձ և խնդրել, որ խնդրում եմ մի քիչ թուլացնես, որովհետև կարծես թե ստացվում է համագործակցությունը և մերոնց այդ երեք անչափահաս երեխաների հետ քո շնորհիվ դուրս չեն վռնդում։ Սրա համար վկայություն կարծեմ Անի Խաչատրյանը կարող է տալ։ Եվ իդեպ Անի, որ հարգելի ձեռք չի տալիս, ասեմ, սիրելի հայրենակիցներ, ես ունեմ իրավական ակտի և ավականու որոշման նախագծի առաջարկություն, թերևս քանի որ կզրկվեմ ավականում մանդատից, չեմ կարողանա ինքս իրականացնել, Նուարդ Վարդանյանը, ով հաճախ գալիս է ավականում որոշումներ է բերում փողոցների անվանակոչության առումով, դիմում եմ ձեզ, Տիկին Վարդանյան, որպեսզի հաջորդիվ ես ձեզ գրավոր կներկայացնեմ։ Գիտեք, ԱԿԿ Ծերեթելի փողոցը
Այս պահին անվանակոչության կարիք ունի։ Պետությանը, մեր թշնամի պետությանը եւ Հայաստանի Հանրապետությունում նրանց ծառայություններ մատուցելու համար, ԿՊԿ-ին անձնական ծառայություններ մատուցելու համար, Ծերեթելու փողոցը, իսկ եթե կդժվարանա, ապա Ծերեթելու փողոցի մի հատվածում գոնե մի բուդկա կարելի է դնել ծառայությունների համար Անի Խաչատրյանի անունով։ Շնորհակալություն, սիրելի ընտրողներ, վստահության քվեի համար, այն քվեի համար, որը տվել եք մեզ, եւ առանց մանդատի կամ մանդատով եղել եմ եւ լինելու եմ իմ հայրենակիցների շահերի պաշտպանը։ Բնականաբար ես ձեռք չեմ տալիս, որովհետեւ ես բարձրաձայնում եմ խնդիրներ, վերահսկում եմ դրանց իրականացումը եւ փորձում եմ, որ քաղաքացիներ, օրինակ Նուբարաշենի երկրորդ փողոցում 45 ընտանիք զրկված լինելով կոյուղից, խմելու ջրից, որևէ 21-րդ դարի մարդուն հարիր ապրելու կեցավայրից անգամ հանրային տրանսպորտի օգտվելու հնարավորությունը չունեն։ Եվ նրանք զարմացել էին, երբ որ ավականու անդամ էին տեսել։ Կառավարող ԿՊԿ-ի կառավարման տարիների որևէ ավականու անդամ այնտեղ չէր եղել։ Շնորհակալություն իմ ընտրողներին, շնորհակալություն բոլորին։ Խոստանում եմ ձեզ գիշերային զգեստապողության համար բուդկայում բուդկա կգնենք, որպեսզի գաք զգեստապողներ եւ գնաք Ծերեթելու ձեռքերի զբաղմունքով զբաղվեք։ Եկե Խաչատրյան։ Խաչատրյանին ներեցնենք, բոլորս աղմկելու ենք, բոլորս գոռալու ենք, էսի ճիշտ է, շատ լավ։ Լրացրեք իրեն։ Ծերեթելում Սոնա Աղեկյանը կգա կզգեստապողի Խաչատրյանի։ Բարի չեն, այս ձեր ցուցումներ տալու բանը ցանկությունը այդտեղի իրականում, պարոն Երիցյան, պետքա այնուամենայնիվ ես անդրադարձ չունեցա Տիկին Աղեկյանի բավականին գրեհիկ ելույթի վերջ հատվածին, գրեհիկ էր, համաձայնեմ, բայց դա իր մեջի վերաշակի կանոններ ունեն, պարոն Երիցյան։ Լավ, պարոն Գրիգորյան, խնդրեմ ձեր արտահերտ ելույթը։